Good TV Armenia, մենք ներկայացնում ենք մամուլի ամենաուշագրավը։ Հավանեք այս տեսանյութը եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Քաղաքական գործիչ Կարեն Սարգսյանը Facebook-յան իր էջում գրել է. Խնդրում ենք դիտել միջև վերջ եւ տարածել այս տեսանյութը։ Շնորհակալություն։ Էս ինչ եք անում այ։ Պնդել եմ եւ պնդում եմ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամենաբարձր վարկանիշն ունեցել է եւ ունի հենց Լոռու մարզում։ Անգամ հաշվի առնելով հակահեղափոխականների քաղաքական կորոնավիրուսների նենգությունը, նրանց ֆինանսատնտեսական հնարավորությունները, իշխանության մեջ նրանց ունեցած մեծ ռեսուրսները, շատ նվազ էր համարվում նրանց գործողությունների ակտիվությունը Վանաձորում։ Ուղիղ 2 տարի առաջ այս նույն օրերին Վանաձորի Գլորիա կարի ֆաբրիկայի հարյուրավոր աշխատակիցներ մասնակցում էին Թավշյա հեղափոխությանը եւ աջակցություն հայտնում Նիկոլ Փաշինյանին։ 2 տարի անց այս նույն մարդիկ նրբորեն հմտորեն կազմակերպված խարդավանքի արդյունքում բողոքի երթ են կազմակերպում, այն դեպքում, երբ հանրապետությունում դեռևս արտակարգ իրավիճակ է։ Սա այն դեպքն է, որը լրջագույնս վերլուծելու կարիք ունի։ Մի կողմում լեգիտիմ իշխանությունն է, մյուս կողմում մաֆիան է, թուլատի դրսևորումներով այստեղ, այնտեղ եւ ամենուր։ 3 փաստացի հակահեղափոխություն ասեմ, թե մաֆիա ասեմ կոչվածը Վանաձորում ազդարարեց իր դավադիր գործողությունների մեկնարկը։ Հարց կառաջանա, իսկ հնարավոր էր կանխել դա։ Իհարկե հնարավոր էր, քանի որ դա սպասելի էր։ Պարզապես լսելու ցանկություն էր պետք։ Ինձ թվում է, որ բոլոր մարզերում էլ հնարավոր է տեղի ունենան նույն բովանդակությամբ ու նույն նպատակներով, բայց այլ դրսևորումներով, այլ գործողություններ։ Ինչ են անելու եւ ինչպես են գործելու իշխանությունները սրանցից մեկ քայլ առաջ լինելու համար։ Դա հրատապ եւ լուրջ քննարկման խնդիր է։ Գլորիայի հետ կապված Վանաձորում տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված ցանկալի կլիներ, որ վարչապետը ստանար մի շարք հարգելի պատասխաններ։ Առաջին, ինչու թույլ տրվեց 2500 պոտենցիալ Փաշինյանի աջակիցներին, ավելացրած նրանց ընտանիքի անդամներին, բարեկամներին, մտերիմներին, մեկ օրվա մեջ մեկ դավադիր գործողության արդյունքում տրամադրել իշխանության դեմ։ Երկրորդ, ինչու կանխարգելիչ աշխատանքներ չեն տարվել այդ նախորոք սպասվող գործողությունների դեմ, որտեղ էին ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը։ Երորդ, ինչու այդ նույն առավոտյան պարետատան ձևավորած պարեկային խմբերի, եթե եղել են, պետավտոտեսուչների կողմից չի ահազանգվել մարդկային կուտակումների եւ ավտոբուսների տեղաշարժի մասին։ Չորրորդ, ինչու մարզպետը եւ քաղաքապետը անձամբ չեն մասնակցել բացատրական կանխարգելիչ աշխատանքներին։ Հինգերորդ, ինչու էին առանց պաշտպանիչ միջոցների ոստիկանապետերը շփվում հարյուրավոր բողոքողների հետ։ Ինչու նրանց գործողությունները տարան սրացման։ Ինչու քաղաքում տեղի ունեցավ բողոքող կանանց երթ։ 6-րդ, ով է պատասխանատու այս մեջքից հարվածող իրադարձության համար։ Մարզպետը, քաղաքապետը, ԱԱԾ պետը, ոստիկանության պետը, Գլորիայի տնօրենը, թե բոլորը միասին։ Համոզված եմ, որ վարչապետի հարցադրումները կլինեն շատ ավելի հստակ եւ խիստ, քան իմը։ Համոզված եմ, որ վարչապետը կգտնի այս իրավիճակից առավել փոքր կորուստներով ելք, որը կա, բայց Աստված չանի, որ այս ամենի հետևանքով Լոռիում կտրուկ ավելանա կորոնավիրուսով վարակվածների թիվը։ Այդ ժամանակ հաստատ պատասխանատվություն կկրեն եւ մարզպետը, եւ քաղաքապետը, եւ ԱԱԾ, եւ ոստիկանության մարզային պետերը, եւ Գլորիայի տնօրենը փայլուն աշխատանքի համար։ Իսկ կարող է այստեղ մաֆիայի կուկլավոդ է գործում, գլխի չենք։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է Կարեն Սարգսյանը։ Լավրովի հայտարարությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ շանտաժ Հայաստանի նկատմամբ։ Լրագիր AM-ի զրուցակիցն է անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Լրագրող. Պարոն Բաբաջանյան, ինչպես եք գնահատում Լավրովի հայտարարությունը Հայաստանի համար գազի գինը նվազեցնելու հնարավորության հետ կապված, որքանով են այն համապատասխանում հայ-ռուսական հարաբերությունների դաշնակցային բնույթին։ Բաբաջանյան. Լավրովի հայտարարությունները չեն համապատասխանում հարաբերությունների ոչ միայն դաշնակցային, այլ նաև սովորական որակին։ Դրանք անթույլատրելի ու դատապարտելի են մի պետության արտգործնախարարի կողմից, որը Հայաստանի հետ ունի ռազմավարական դաշնակցություն, որը միևնույն տնտեսական ու ռազմաքաղաքական դաշինքում է գտնվում Հայաստանի հետ։ Լավրովը ըստ էության ուղիղ տեքստով ասում է, թե քանի որ Հայաստանը իրավական գործընթացներ է հարուցել մեր երկրում գործող ռուսական ընկերությունների դեմ, Ռուսաստանը ի պատասխան թանկացնում է գազի գինը։ Սա ոչ հայ
այլ ինչ է, եթե ոչ շանտաժ Հայաստանի նկատմամբ։ Ընդ որում Լավրովի հայտարարությունը գործնականում նաև միջամտություն է Հայաստանի ներքին գործերին։ Բանն այն է, որ Հայաստանի իրավապահ մարմինները իրավական գործընթացներ են սկսել մեր երկրում գործող ռուսական ընկերությունների, այդ թվում հարավկովկասյան երկաթուղու նկատմամբ, քանի որ այդ ընկերությունները տարիներ, տասնամյակներ շարունակ գործել են հանցավոր սխեմաներով, Հայաստանի նախկին իշխանությունների հետ կոռուպցիոն մեխանիզմներով, նրանց սահմանած կանոններով։ Դա լայն իմաստով ռուսական բիզնես կուլտուրայի մաս է։ Այդպես են գործում ռուսական ընկերություններն ամենուր, որտեղ դա թույլ են տալիս տեղի իշխանությունները։ Հիմա Հայաստանում հաստատվել է օրինական իշխանություն, որը բոլորին, այդ թվում ռուսական ընկերություններին ցանկանում է բերել օրինական, իրավական դաշտ։ Իսկ Լավրովը գործնականում ասում է, քանի որ մեր ընկերություններին թույլ չեք տալիս գործել օրենքից դուրս, մենք թանկացնում ենք գազը։ Սա կրկնում եմ, անթույլատրելի դատապարտելի մոտեցում է Ռուսաստանի կողմից, ինչին Հայաստանի իշխանությունը պետք է համարժեք պատասխանի։ Ինչ վերաբերում է գազի գնին, ապա Ռուսաստանը իրեն թույլ է տալիս նման ըստ էության ցինիկ վերաբերմունք, քանի որ Հայաստանի նախկին իշխանությունների թեթև ձեռքով ստացել է խայտառակ գազային համաձայնագրեր ու ամենակարևորը Հայաստանի գազի սպառման ներքին ցանցը, որն ամբողջությամբ տրվել է Գազպրոմին։ Ահա այդ արտոնյալ պայմաններն ունենալով է, որ Ռուսաստանն իրեն թույլ է տալիս մտածել Ռուսաստանին մատակարարվող գազի գինը թանկացնելու մասին։ Այն դեպքում, երբ ողջ աշխարհում բոլոր էներգակիրների, այդ թվում գազի աննախադեպ գնանկում է արձանագրվում։ Լրագրող, նշեցիք, որ գազային ոլորտում ստեղծված իրավիճակը պայմանավորված է նախկին իշխանությունների օրոք կնքված համաձայնագրերով, այսինքն կառավարությունը դրանք ժառանգություն է ստացել։ Դուք այդ համաձայնագրերը վերանայելու հնարավորություն տեսնում եք, Բաբաջանյան։ Այո, գործող իշխանությունը դա ժառանգություն է ստացել, ինչը սակայն ամենևին չի նշանակում, թե պետք է համակերպվել դրա հետ ու չմտածել այդ համաձայնագրերը վերանայելու մասին։ Հասկանալի է, որ դա բավական բարդ գործընթաց է, առնչվում է միջպետական հարաբերությունների բարդ բաղադրիչների հետ, սակայն կարծում եմ, որ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունն իր արտահայտությունը պետք է գտնի նաև այս ոլորտում, որովհետև եթե մենք իրապես հեղափոխական քայլեր չենք կատարում բոլոր ասպարեզներում, այդ թվում արտաքին քաղաքականության մեջ միջպետական հարաբերություններում, նշանակում է հեղափոխությունն ընդամենը գեղեցիկ լոզունգ է։ Հեղափոխությունից հետո անցել է 2 տարի, սակայն նույն հայ-ռուսական հարաբերություններում հեղափոխությունն իր արտահայտությունը չի գտել։ Իմ գնահատմամբ այսօր հայ-ռուսական հարաբերությունները գտնվում են ճգնաժամում, ինչի վկայությունն է նույն Լավրովի հայտարարությունը։ Նաև մենք ենք թույլ տվել իրավիճակ, որում հնարավոր է նման հայտարարություն, որովհետև մենք շարունակել ենք նախկին իշխանությունների այն քաղաքականությունը, որը գործնականում ստորադասում էր Հայաստանի շահը Ռուսաստանի շահին։ Հենց այդ մոտեցման վկայությունն է այն իրողությունը, որ մենք շարունակում ենք անդամակցել ԵԱՏՄ-ին, գործնականում դրանից չստանալով որևէ առարկայական օգուտ։ Եթե մենք անդամակցում ենք միասնական տնտեսական տարածության, որում սակայն չեն գործում միասնական գներ տնտեսության համար առանցքային համարվող էներգակիրների համար, ապա մեր անդամակցությունն իրականում անիմաստ է։ Եթե խոսքը ազատ առևտրի ռեժիմի մասին է, ապա մենք ազատ առևտրի համաձայնագրեր ունենք ինչպես Ռուսաստանի, այնպես էլ ԵԱՏՄ անդամ այլ երկրների հետ։ Այսինքն մենք կարող ենք ազատ առևտուր իրականացնել առանց ԵԱՏՄ-ին անդամակցության, առանց այդ վերպետական կառույցին մեր ինքնիշխանությունը զիջելու։ Ես ինչպես հեղափոխությունից հետո, այնպես էլ այսօր համարում եմ, որ հայ-ռուսական հարաբերություններն իրականում ունեն մեծ չօգտագործված ներուժ, որը սակայն մենք չենք իրացնում։ Չենք իրացնում առավելապես այն պատճառով, որ առաջնորդվում ենք նախկինից եկող ստերեոտիպերով ու մոտեցումներով։ Լրագրող, դուք խոսում եք հայ-ռուսական հարաբերություններում ճգնաժամի մասին, բայց Հայաստանի իշխանության ներկայացուցիչները պնդում են, որ այդ հարաբերությունները երբեք նման բարձր մակարդակում չեն եղել, որ ամեն ինչ նորմալ է ու հարաբերությունները զարգանում են բնականon հունով։ Բաբաջանյան, կարելի է ամեն ինչ հայտարարել, սակայն դրանից խնդիրները չեն նվազում։ Նման հայտարարությունների հեղինակներին թվում է, թե ամեն օր ասելով, որ հայ-ռուսական հարաբերությունները փայլուն են, դրանք այդպիսին կդառնան։ Ոչ, կյանքը հակառակն է ապացուցում, ինչի վկայությունն են Սերգեյ Լավրովի վերջին, ըստ էության ոչ բարեկամական, ոչ գործընկերային հայտարարությունները։
Ռուսաստանը ցավոք Հայաստանի նկատմամբ շարունակում է այն քաղաքականությունը, որը վարվել է նախկին իշխանությունների օրոք։ Նրանք մեզ հետ խոսում են նույն լեզվով ու բառամթերքով, ինչ Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում, բայց ես այդ հարցում Ռուսաստանին չեմ մեղադրում, խնդիրն իրականում մեր մեջ է, Հայաստանի իշխանության գործելակերպի մեջ է, որը փաստորեն չի կարողացել կամ չի կարողանում Ռուսաստանին ցույց տալ, որ Հայաստանում իսկապես իրավիճակ է փոխվել, որ Հայաստանում այլևս գործում է լեգիտիմ իշխանություն, որը կարող է եւ պետք է պաշտպանի Հայաստանի ինքնիշխանությունն ու պետական շահը։